Շնորհակալություն։ Merci beaucoup. Շատ ուրախ եմ այս հանդիպման համար։ Je suis très heureux pour cette rencontre. Եվ ուզում եմ ասել հետևյալը. Je voudrais vous dire ceci. Այո, Հայաստանում տեղի է ունեցել ոչ բռնի թավշյա ժողովրդական հեղափոխություն։ Effectivement, en Arménie, il a eu lieu une révolution de velours sans aucune violence, une révolution démocratique. Եվ ես ուզում եմ ասել, որ սա ոչ միայն քաղաքական հեղափոխություն է, այլև արժեքների հեղափոխություն։ Et je voudrais souligner qu'il s'agit là non seulement d'une révolution politique, mais aussi d'une révolution de valeurs. Բայց նաև շատ կարևոր է ընդգծել, որ մեծ հաշվով այս հեղափոխությունը իմաստ չի ունենա, եթե մենք չկարողանանք հասնել տնտեսական հեղափոխության Հայաստանում։ Mais je voudrais mettre en relief une simple chose. Si on n'arrive pas à avoir des succès économiques, cette révolution perdrait tout sens. Եվ այդ առումով հիմա թերևս իսկապես մեր հեղափոխության ամենակարևոր շրջափուլն է։ Dans ce sens, nous sommes dans la période la plus importante de notre révolution. Երբ պետք է ապահովենք տնտեսական ճեղքում Հայաստանի Հանրապետության համար։ Une période où nous devons assurer une percée économique pour l'Arménie. Ես համաձայն եմ ասված այն խոսքի հետ, որ շատ հստակ կանոններ են պետք տնտեսական գործունեության համար։ Je partage pleinement les propos que vous avez prononcés, Monsieur le Président. Il faut qu'il y ait des règles très claires pour le développement économique du pays. Եվ ըստ էության մենք այդ կանոնները բազմիցս հայտարարել ենք, բայց ենթադրում եմ, որ տնտեսական ավանդույթների բերումով Հայաստանում դեռևս ոչ բոլորն են դրան հավատում։ Ces règles claires, nous en avons longuement parlé, mais je pense que suite à une inertie économique ancienne en Arménie, ce n'est pas encore tout le monde qui y croit vraiment. Իմ վարչապետ ընտրվելուց հետո շատ արագ ես հրավիրել եմ գործարանների շրջանակի եւ արել հետեւյալ հայտարարություն։ Une des premières choses que j'ai faites après mon élection comme Premier ministre, j'ai invité les entrepreneurs pour leur dire ceci. Ես հայտարարել եմ, որ որևէ գործարար շրջանակ, որևէ ընկերություն այս պահից սկսած, իմ ընտրվելու պահից սկսած ազատված է որևէ կոռուպցիոն պարտավորությունից։ Je leur ai déclaré haut et fort qu'à partir du moment où j'ai été élu du Premier ministre, à partir de cet instant même, tout entrepreneur, toute structure, toute personne exerçant des activités économiques est absolument libérée et épargnée des systèmes de corruption. Եվ ըստ էության մենք տնտեսական գործունեություն ծավալողների հետ հարաբերություններում, ներդրողների հետ հարաբերություններում ունենք ընդամենը երկու պայման եւ երկու շահագրգռություն։ Au fait, nous avons seulement deux conditions, deux points d'intérêt dans nos relations avec les entrepreneurs, dans nos relations avec les investisseurs. Գործունեությունը պետք է լինի օրինական, leurs activités doivent être légitimes, légales, օրենքին լիարժեք համապատասխան, en toute conformité avec la législation en vigueur, եւ մենք բոլորին կաջակցենք, որպեսզի նրանք հնարավորինս շատ աշխատատեղեր ստեղծեն եւ իհարկե հարկեր վճարեն։ et que l'État serait toujours là, nous les soutiendrons toujours pour qu'ils payent normalement leurs impôts et pour qu'ils mettent en place de nouveaux emplois. Եվ մենք իգիտություն ենք ընդունել բիզնեսից եկող այն ազդակները, որ մեր հարկային օրենսգիրքը չափազանց խառնի ճաղանչ է եւ տնտեսական գործունեությունը բարդացնող, ինչի արդյունքում մենք հիմա ձեռնարկել ենք հարկային օրենսգրքի լայնածավալ փոփոխություններ։ Nous avons bien noté les Եվ տնտեսական գործունեությունը բարդացնող, ինչի արդյունքում մենք հիմա ձեռնարկել ենք հարկային օրենսգրքի լայնածավալ փոփոխություններ։ Nous avons bien noté les signaux que nous avons reçus de la part des entrepreneurs en matière de notre code fiscal, de notre législation fiscale et suite à ces signaux, nous avons entrepris de grands efforts pour changer la législation en matière de fiscalité. Բայց մենք բախվում ենք նաև մեկ այլ խնդրի հետ, որը կապված է
նախկինում գոյություն ունեցած քաղաքական համակարգի հետ։ Mais nous nous heurtons à une réalité aussi qui est liée avec le système ancien existant dans le pays. Որևէ ընկերություն չի կարող գործել տվյալ երկրի իրականությունից կտրված։ Aucune entreprise ne peut fonctionner coupée des réalités économiques et politiques du pays. Եվ մենք մեզ հաշիվ ենք տալիս, որ բազմաթիվ ընկերություններ, որոնք գործել են Հայաստանում, ստիպված են եղել գործել այն խաղի կանոնների եւ տրամաբանության շրջանակներում, որ գոյություն են ունեցել մասնավորապես ընդարձակ կոռուպցիան եւ հովանավորչությունը մենաշնորհները։ Nous nous sommes heurtés à la réalité suivante. Beaucoup d'entrepreneurs qui exerçaient des activités économiques en Arménie, ils devaient prendre en considération les règles de jeu anciennes existantes, ce qui a mené à de vastes schémas de corruption, ce qui ne favorisait pas un bon fonctionnement. Իդեպ ասեմ, որ իմ առաջին գործողություններից մեկը վարչապետի կարգավիճակում եղել է Carrefour սուպերմարկետ այցելելը Երևանի, որովհետև Carrefour-ը իմ վարչապետ ընտրվելու պահին միակ սուպերմարկետն էր, որ գործում էր օրենքին համապատասխան։ Je voudrais vous dire également que encore une fois, première chose que j'ai faite quand j'ai été élu Premier ministre, je me suis rendu au Carrefour, car au moment où j'ai été élu Premier ministre, Carrefour était la seule entreprise qui exerçait des activités en toute conformité avec la législation d'Arménie. Je dis bien la seule. Եվ այդ մենության արդյունքում հսկայական սուպերմարկետը սկսել էր փոքրանալու մի գործընթաց։ Et suite à cette solitude, ce grand supermarché qu'est le Carrefour commençait à devenir de plus en plus petit. Եվ ես հիմա կարող եմ ասել, որ նրա փոքրանալու գործընթացը կանգնած է եւ ըստ էության երաշխավորված է ընդլայնվելու գործընթացը, որովհետև բոլոր սուպերմարկետները գործում են օրենքին համապատասխան եւ այլ կերպ լինել ուղղակի չի կարող։ Et je peux vous dire clairement aujourd'hui que ce processus du rapetissement de ce grand supermarché Carrefour est désormais arrêté, mais au contraire, il y a un processus dans le sens contraire, car tous les supermarchés aujourd'hui en Arménie doivent exercer leur activité en toute légalité et ça ne peut pas être autrement. Եվ ուզում եմ ասել նաև, որ մենք ստիպված ենք եղել եւ ստիպված ենք որոշակի հարցեր պարզաբանել մի շարք ընկերությունների հետ, որոնք ունեն տարբեր ծագում, գերմանական, ռուսական, իտալական, ֆրանսիական եւ այլն։ Et je peux vous dire qu'on a été en quelque sorte obligé de clarifier quelques points avec d'autres sociétés, représentent des sociétés locales, mais aussi des sociétés étrangères, telles que allemandes, italiennes, françaises et autres. Բայց մեր գործողությունների նպատակը որևէ բան ավերելը չէ։ Մեր գործողությունների նպատակը այդ ընկերությունների հետ մեր համագործակցությունը առավել արդյունավետ դարձնելն է, առավել արդար դարձնելն է եւ ինչպես Հայաստանի Հանրապետության, այլև այդ ընկերությունների շահերը առավել պաշտպանելը, այդ թվում չարաշահումներից։ Et le but de cette démarche de mettre les points sur les i dans nos relations avec toutes ces sociétés locales ou étrangères, ce n'est pas de les détruire, mais au contraire, c'est de clarifier les règles de jeu, et ce serait surtout dans les intérêts de ces sociétés mêmes qui exercent des activités en Arménie. Երբ մենք ինչ-որ ոլորտում ունենք խնդիրներ, պետք է հասկանանք ինչն է արել ինչ սխալ է արել կառավարությունը եւ ինչ սխալ է արել համապատասխան գործընկերը, որովհետեւ եթե կան խնդիրներ, նշանակում է յուրաքանչյուրս ինչ որ բան այնպես չենք արել։ À chaque fois, quand on a un problème dans les relations entre le gouvernement d'Arménie et une société donnée, il faut qu'on essaye de comprendre qu'est-ce qui est fait d'une manière mauvaise ou c'est le gouvernement qui est fautif et
où sont les fautes de la société. Parce que s'il y a un problème, ça veut dire qu'il y a quelqu'un qui n'a pas fait fait tout ce qu'il fallait. Ես գիտեք մի բան ասեմ, որը գուցե մի փոքր տարօրինակ կհնչի, բայց շատ դեպքերում ընկերությունների եւ կառավարությունների միջև կնքված գործարքներում Հայաստանի Հանրապետության շահը եւ ժողովրդի շահը ընդհանրապես հաշվի չի առնում. Je peux vous dire une chose qui peut vous sembler bizarre, mais quand on voit les contrats qui ont été signés entre le gouvernement, entre les autorités et une société donnée, le plus souvent des cas, les intérêts de l'Arménie et du peuple arménien n'ont pas été pris en compte. Et là, aucune des sociétés est fautive. Il est naturel qu'une société essaye de poursuivre ses propres intérêts. Եվ պետության ու ժողովրդի շահերը պետք է ներկայացնեին այն պաշտոնյաները, ովքեր բանակցում են այս կամ այն պայմանագրի վերաբերյալ. Alors que les intérêts de l'État devaient être défendus par les personnes, par les représentants des autorités arméniennes qui devaient défendre les intérêts de la population d'Arménie. Բայց մի շարք պայմանագրեր ուսումնասիրելով մենք հասկանում ենք, որ ցավոք Հայաստանի ներկայացուցիչները ոչ թե Հայաստանի պետության եւ ժողովրդի շահերի դիրքերից են հանդես եկել, այլ իրենց անձնական կլանային եւ կներեք նույնիսկ մաֆիոս. Alors que quand on voit les contrats, le plus souvent des cas, on constate que les représentants de l'État arménien ont plutôt défendu non pas les intérêts de l'Arménie et de la population d'Arménie, mais plutôt quelques intérêts personnels, individuels, claniques et j'irais dire jusqu'à dire mafieux. Եվ այս իրավիճակները բարձելու համար մենք պետք է հասկանանք այդ հարցերը, գտնենք պատասխանները. Հակառակ դեպքում մենք կունենանք վերնագիր առանց բովանդակության. Et pour comprendre les réalités de la situation actuelle de l'Arménie, il faut se poser les bonnes questions pour trouver les bonnes réponses. Sinon, on aura juste des titres sans aucun contenu. Եվ օրինակ ես ձեզ կարող եմ մի օրինակ բերել առանց կոնկրետ որևէ դեպք նկատի ունենալու, որովհետև առնվազն մի քանի դեպք կան, որտեղ մենք գոնե հիմնավոր կասկածներ ունենք, որ հենց այդպես էլ կա իրականություն. Je pourrais citer un seul exemple, même si on a des soupçons que c'est un exemple quasiment généralisé pour d'autres cas. Ասենք կան ընկերություններ, որոնք Հայաստանում մեծ ներդրումներ անելու պարտավորություն ունեն. Il y a par exemple des sociétés qui se sont chargées de l'obligation de faire de gros investissements en Arménie. Եվ նրանք ներդրումներ են հաշվապահության թղթերով, նրանք շատ մեծ ներդրումներ են արել, իսկ երբ խորանում ենք հասկանալու համար թե ինչ ներդրումներ են նրանք, պարզվում են, որ գոյություն ունեցող ենթակառուցվածքը A կետից քանդել են եւ տարել են B կետում գտնվող, ասենք 50 կիլոմետր այն կողմ B կետում գտնվող տեղում նորից տեղադրել. Mais quand on regarde attentivement les papiers de comptabilité pour comprendre quels sont les investissements réels qui ont été effectués par une société donnée, on ne constate que la chose suivante. Juste une infrastructure existante déjà dans le pays a été déplacée du point A juste vers le point B. Ça a été détruit du point A, ça a été juste déplacé dans le point B sous forme d'un investissement existant sur le papier de comptable. Եվ այս գործընթացում մենք չենք ուզում ոչ մեկին նեղացնենք, ոչ մեկին վախեցնենք, ոչ մեկին ահաբեկենք, ոչ մեկի գործունեության հեռանկարը փակենք. Et dans ce processus, notre volonté, ce n'est pas de créer des obstacles pour les activités économiques, de fermer les chemins pour toute activité ou juste détruire une société. Մենք ուզում ենք ազնվացնենք մեր հարաբերությունները. Ce qu'on veut faire, c'est d'assainir nos relations. Մենք հասկանում ենք, որ յուրաքանչյուր ընկերություն պետք է պաշտպանի իր շահերը, բայց ընդամենը ուզում ենք ընդգծել, որ Հայաստանի շահերը պաշտպանողի աթոռը այլևս ազատ չէ. Nous comprenons que toute société, toute entreprise doit poursuivre ses propres intérêts, mais nous voulons comprendre aux acteurs économiques que le fauteuil qui
devrait être occupé par la personne qui défend les intérêts de l'Arménie n'est plus vacant. Il y a quelqu'un déjà dans ce fauteuil. Եվ որովհետև եթե ամեն ինչ այսպես շարունակվի, նաև այդ ընկերությունների գործունեության հեռանկարները շատ մշուշոտ կդառնան, որովհետև շատ մեծ փոսեր են առաջացել, որից պետք է մենք իրար օգնենք դուրս գալու համար։ Parce que si tel n'est pas le cas, si on continue par la voie ancienne, tout simplement, les sociétés vont s'effondrer parce qu'il n'y a plus de chemin à faire. Sur ce chemin, il y a de très grandes fossés qui sont sur place. Իսկ ընդհանուր առմամբ մեր տնտեսական տեսլականը հետևյալն է։ S'agissant de notre vision économique, d'une manière plus générale, elle est la suivante. Մենք ուզում ենք Հայաստանը ագրարային երկրից վերածենք բարձր տեխնոլոգիական երկրի։ Premier point, l'Arménie, un État, un pays plutôt agraire, nous voulons en faire un pays des hautes technologies. Եվ սա ընդամենը դատարկ ամբիցիա չէ, որովհետև նրանք ովքեր գիտեն Հայաստանը, գիտեն, որ Հայաստանում սրա այսպիսի կառուցվածք ունեցող տնտեսության համար շատ մեծ մարդկային ռեսուրս կա եւ ըստ էության սրա նախադրյալները ստեղծված են։ Ceux qui connaissent l'Arménie doivent savoir que ce n'est pas des propos juste lancés en l'air, parce qu'en Arménie, tout le potentiel pour le développement dans le domaine des hautes technologies est sur place, y compris en matière des ressources humaines existantes. Վերջերս հրապարակված գլոբալ ինովացիոն զեկույցում այս հանգամանքը իդեպ շատ հստակ ընդգծված է։ Dans un rapport publié récemment de Global Innovation, de l'innovation globale, ce point apparaissait très clairement. L'Arménie aujourd'hui occupe une place assez arriérée en matière d'innovation. Alors que la même Arménie occupe une très haute place en matière des ressources humaines fortes en innovation. Le domaine des informations technologiques, des technologies d'information se développe d'une manière dynamique en Arménie. Բարձր տեխնոլոգիական արտադրության ոլորտում զբաղվող ընկերությունները Les sociétés qui existent déjà et qui exercent des activités dans le domaine des productions des hautes technologies se développent de plus en plus. Եվ մենք բոլոր ներդրողներին հրավիրում ենք մասնակցելու այն թռիչքին, որին պատրաստվում է Հայաստանի Հանրապետությունը։ Et nous invitons tous ceux qui sont intéressés dans ce domaine de s'investir en Arménie, car on attend une percée, un grand saut en avant. Եվ ես կարող եմ երաշխավորել, որ մենք հակված ենք բոլոր խնդիրները լուծել բաց, անկեղծ, ազնիվ երկխոսության պայմաններում։ Et je voudrais vous assurer de notre intention de régler tous les problèmes qui peuvent surgir dans un dialogue ouvert et sincère. Որովհետև Հայաստանում տնտեսական ցանկացած գործունեության հաջողությունը Հայաստանի կառավարության հաջողությունն է, Հայաստանի Հանրապետության հաջողությունն է, հայ ժողովրդի հաջողությունն է։ Parce que dans notre vision des choses, tout succès enregistré par une société ou par une entreprise économique, c'est le succès du gouvernement d'Arménie, c'est le succès de l'Arménie, c'est le succès du peuple arménien. Ու ես ուզում եմ հավաստիացնել, որ հարաբերությունների այն ձևը, որ կունենա որևէ ներդրող Հայաստանի կառավարության հետ, դա երկխոսությունն է, ազնվությունը, արդարությունը եւ օրինականությունը։ Et ce que je voulais vous assurer, c'est que le type de relation qui sera établi entre toute société économique et le gouvernement d'Arménie, ces caractéristiques seront justice, dialogue, sincérité et légalité. Հայաստանի կառավարությունում տնտեսական գործունեությամբ զբաղվողները
մրցակիցներ չեն ունենա, որովհետև Հայաստանի Հանրապետությունում նրանք ովքեր զբաղվում են բիզնեսով, պետք է քաղաքականությամբ չզբաղվեն, իսկ նրանք ովքեր զբաղվում են քաղաքականությամբ, բիզնեսով պետք է չզբաղվեն։ Je voudrais souligner également que les entrepreneurs qui s'investissent en Arménie n'auront pas de concurrents économiques au sein du gouvernement de la République d'Arménie, parce que ceux qui doivent exercer des activités économiques, ils doivent être écartés des activités politiques. Les règles sont très claires. Եվ Հայաստանի կառավարությունը, Հայաստանի իշխանությունը վիճակի է կարճ ժամանակաշրջանում այս պայմանը ապահովել, որովհետև ունի Հայաստանի Հանրապետության ժողովրդի եւ հայ ժողովրդի լիարժեք վստահությունը եւ աջակցությունը։ Et les autorités politiques sur place en Arménie ont la capacité de clarifier très rapidement ces règles que je vous énonce, parce que le gouvernement de la République d'Arménie jouit du plein soutien de la population d'Arménie. Մենք այս վստահությունը որևէ գումարի եւ որևէ նյութական արժեքի հետ չենք փոխի։ Nous n'échangerons pas cette confiance de notre population envers le gouvernement. On ne l'échangera jamais contre rien. Որովհետև ընդհանրապես աշխարհում չկա այնքան փող եւ այնքան ոսկի, որ համարժեք լինի այն արժեքին, որ ստեղծվել է մեր հեղափոխության արդյունքում։ Parce que les valeurs qui sont sur place suite à notre révolution sont telles, elles ne peuvent être achetées d'aucun financement, d'aucun argent, car il n'y a pas d'argent dans le monde pour être l'équivalent de cette confiance. Եվ ուրեմն այս իրավիճակը, որը ունենք մենք, մեծ հնարավորություն է բոլորիս համար եւ ես համոզված եմ, որ այս հնարավորությունը չի արժեզրկվի, չի մսխվի եւ չի կորսվի։ Donc la situation que nous avons sur place, ça représente de grandes valeurs et de grandes opportunités de part et d'autre, et je suis sûr que cette valeur qui est sur place ne sera pas dépensée, ne sera pas dévalorisée, ne sera pas perdue. Եվ ուրեմն ես ձեզ բոլորիդ հրավիրում եմ մեծ երկխոսության, մեծ ապագայի մասին։ Donc je vous invite à tous à un grand dialogue sur un grand avenir. Je vous remercie. Merci beaucoup, Monsieur le Premier ministre, pour cette intervention extrêmement importante, dont je retiens deux mots, qui sont ceux de la bonne gouvernance